From Milorodzi, իրենց գյուղում ձիով անցնում ա փողոցով, մեկ էլ հարևաններից մեկը ձայն ա տալիս ու ասում ա, «Էդ էշին ուր ես տանում»։ Այս Լորեցին մարդն էլ ազդվում ա ու ասում ա, որ սա էշ չի, սա ձի ա։ Այդ հարևանն էլ պատասխանում ա, որ ես քեզ չեմ հարցնում, ձիուն եմ հարցնում։ Երկու բազգերցին են որոշում են, որ իրենք պետք է վշլավեցի դառնան, և վշլավեցի դառնալու համար Փամբակ գետը իր ամենավարար ժամանակ պետք է գետն անցնեն, և երկուսով գալիս են սկսում անցնել, մեկը շատ ճարպիկ լողալով անցնում է, և դուրս գալի ա, մյուսն ասում է, խնդրում եմ ինձ էլ օգնել, ինձ մագնակու բոզգերցի հերնմանից էլ։ Մի առիթով մի երևանցի գալիս է գործով լորի և սագան ուշ է մնում և մի լորեցի հրավիրում է իր տանը իջևանելու։ Այս մարդը տեսնում է հյուրընկալությունը, շատ գեղեցիկ է կազմակերված և որոշում է մի քանի օր մնալ և այդպես էլ անում է, լորեցին խնամքով իր հյուրին պատվում, փարկով պատվով ճանապարհ է դնում 3 օր անց։ Եվ գալիս է ժամանակ, անցնում են ժամանակներ, և գալիս է մի օր, և լորեցին գործով Երևանում է լինում։ Եվ սակայն իր գործերը կատարելուց, ավարտելուց հետո ուշ է մնում, և ճարահատյալ մի տեղ պետք է մնա իջևանելու համար։ Եվ զանգում է այն երևանցուն, որին ժամանակին ինքը հյուրընկալել էր իր տանը։ Եվ զանգում է ասելով, «Ես եմ», ասում է, «Լորեցի Աշոտն եմ», ասում է, «Հիշում ես ինձ», ասում է, «Դավիթ ջան»։ Գիշերվա կեսին Դավիթը հեռախոսը վերցրել է, մի կողմից էլ զայրացել է, որ իր քունը խանգարում են, ասում է, «Ով ես դու, կրկնիր նորից»։ Ասում է, «Ես եմ, Լորեցի այսինչն եմ», և այլն, «Գիտես ինչ, ուշ մնացի, տրանսպորտ չկա վերադառնալու», ակնարկում է, որ թե կարող է մնալ, թե չէ, «Քո ընկերն եմ ի վերջո»։ Այս երևանցին պատասխանում է, «Այդ տղա այս ժամին ինչ ընկեր է»։ Ասում է, շշմում է Լորեցին, ապշում է, որ այսպեսի պատասխան է ստանում, և պատասխանում է, «Պահո», ասում է, «Պա ես էլ գիտեմ, թե ընկերությունը կռուգլասուտիչնի է»։ Գյումրեցին կանգնած է, Լորեցին թոգը քաշելով, գնում է մանգալով իր համար, Գյումրեցին որոշում է, որ ձերք առնի Լորեցին, ասում է, «Ինչ եք քաշեց այս թոգը»։ Լորեցին նայում, ասում է, «Է, բրդեն բա»։ Թորնիկը մոտենում է պապիկին, ասում է, «Պապիկ, 26 կոմիսարները քանի հոգի էին»։ Այս Լորեցի ծերին է մտածում, ասում է, «Բալաջան, կարծեմ 80-ին մոտ էին»։ Լորեցին մի փոքր ամառ լրագրողի հանդիպելով ինքն իրեն մտածում է, «Հիմա որ ասեմ, սրա կեսն ուրա», կասել միամիտ Լորեցի։ Մի Լորեցի մարդ անցնելիս է լինում, տեսնում է խանութի մոտ հերթ, ասում է, «Էս ինչ է կանեմ, էս ինչ են ծախեմ այ մարդ»։ Ասում են, «Հրող պերջան, զիզի պիզի են ծախմ»։ Ուրեմ ես մարդը ամբողջ օրը նստում է, սպասում է, որ հերթը հասնի իրեն, մեկ էլ հասնում է վաճառողուհին, մի սիրուն աղջիկ, ասում է, «Հայրիկ ջան, ինչ եք ուզում»։ Ես օրեղ պայրն էլ պատասխանում է, ասում է, «Երկու հատ զիզի, երկու հատ էլ պիզի»։ Լորեցին Երևանում կարտոֆիլ է վաճառում, մոտենում է մի երևանցի և ասում, «Ապե, էսի ծախում ես, հա»։ Ասում է, «Հա, ծախում եմ»։ Ասում է, «Ապե, էսի որց, հա, թե»։ Ասում է, «Խ»։
Խի ապո ուտելու հմա չես առնում։ Լորվա գյուղերից մեկում հարևանը հարևանի տան մոտով անցնելիս տեսնում է Հայաթուն մեծ ականը դրած մետաղական սղոցով սղոցն է հարևանը։ Ասում է, այ հարևան ջան, ես ինչ ես անում, չես վախեմ։ Հարևանն ասում է, ինչից վախենամ, մի հատ էլ նկուղում ունեմ։ Լորեցին հեռուստացույց է գնաց լինում, ընկերը հանդիպում է, ասում է, անունն ինչ է, ասում է, դե որ առաջինն է, հորս անունն եմ դրել։ Խշլաղեցիները և բոզգեղցիները սկսում են վիճաբանել, թե ում գյուղն է ավելի ուժեղ, և թե բնական է ամենքն իրանց գյուղի մասին են բարձր բաներ խոսում և իրանց գյուղն են ուժեղ նկարագրում, ասում են լավ, բեր գնանք Հարակիլիսեցոնց հարցնենք, ով է ավելի ուժեղ, և գալիս են Հարակիլիսեցու մի տարեց մարդու հարցնում, որ գյուղն է ավելի ուժեղ, դե ուժ ասելով ինչ եք հասկանում, սրանցից մեկը ասում է, որ իրար հետ կռվեմ, ով կհաղթի, Բալաջան ասում է, չեմ կարա ասեմ, ով կհաղթի, համա որ Հարակիլիս են ոտնատակի կկորչի դա հաստի։